Մարզկենտրոնի անցնող շաբաթվա ուշագրավ իրադարձություններով Ֆորտունա մարզային հեռուստաընկերության եթերում Վանաձորյան օրեր հաղորդաշարի այս շաբաթվա թողարկումն է բարև ձեզ։ Մարզկենտրոն Վանաձորում ապրիլի 4-ից 26-ը հայտարարված մաքրման միամսյակը շարունակվում է, ինչպես է ընթացել շաբաթօրյակի երկրորդ շաբաթը։ Իմացեք ներկայացվող տեսանյութից։ Վանաձորի քաղաքապետարանի կողմից ապրիլ ամիսը հայտարարված է մաքրման և ծառատունքի միամսյակ։ Ավանդական դարձած շաբաթօրյակներին այս տարի առավել պատասխանատվությամբ են մասնակցում, կապված Հայոց Մեծ Եղեռնի 100-ամյա տարելիցի հետ, վստահեցնում է քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարը։ Այս տարի աշխատանքները կազմակերպվել են այնպես, որ ապրիլի 24-ին ընդառաջ Եղեռնի 100-ամյակի միջոցառումներից առաջ, ինչպես նաև հաղթանակի և աշխատանքի տոների նախորյակին, մայիսի 1-ի և մայիսի 9-ին, արդեն քաղաքը բարետես լինի, մաքուր լինի։ Հաշվի չառնելով եղանակային ցուրտ պայմանները, Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմը մարզային ու քաղաքային ենթակայության հիմնարկ ձեռնարկությունների, դպրոցներ, բուժ հիմնարկներ և այլն աշխատակիցների հետ համատեղ արդեն երկրորդ շաբաթն է մասնակցում է համաքաղաքային շաբաթօրյակներին։ Այս անգամ աշխատանքներ են իրականացվել քաղաքի գլխավոր կառույցի տարածքում, այնուհետ նաև քիմիագործների այգում։ Քաղաքապետարանի աշխատակցի խոսքով իր մանկության այգին է, ուստի առավել հոգատարությամբ ու սրտացավությամբ է վերաբերվում այգու տեսքին ու մաքրությանը։ Ափսոսանքով է հիշում, ժամանակին այստեղ բավականին բարեկարգ ու աշխուժ այգի էր։ Ադամյանը հույս ունի, որ մոտ ապագայում հնարավոր կլինի վերականգնել այգու երբեմնի տեսքն ու աշխուժությունը։ Էս իմ մանկությունը ստեղ անց է, այսօր մի քիչ տխուր վիճակ է, առաջ շատ տարիներ առաջ այսօր ծառ էր, բան երկրաշարից հետո ստեղ այլ բանի վերացվեց, հիմա սենց անշուկ վիճակ է, ես կցանկանայի գար մի օր, որ էլի այն մեր Խինձավոդի սադ են ասում, չեք իմ գործարանի սադը, նմանվեր իր նախկին, ստեղ այստեղ Կորշնոյը, ես տեսել եմ Կորշնոյին, Վիկտոր Կորշնոյին, շախմատիստին, լիքն էր, երբեմն ես տեսքը վերականգնվի, սա նորություն չի, դա ամեն տարի է, մենք ես կազմակերպում ենք, քաղաքը գոնե մի քիչ մաքրվում է, էլի օգնում ենք մաքրելուն, հետո պետք է կարողանանք մենք դաստիարակվենք, որ չկեղտոտվի, թե որ կեղտոտվում է, պետք է մաքրենք անպայման, էլի մաքուր ավելի գեղեցիկ է, չէ՞։ Մեր քաղաքը մեր տունն է, եթե յուրաքանչյուր վանաձորցի առաջնորդվի այս գիտակցությամբ և չախտոտի այն, ապա մաքրելու կարիք էլ գրեթե չի լինի, համոզված է Գագիկ Սիմոնյանը, ուստի որքան կարևոր է քաղաքը մաքրելը, նույնքան կարևոր է այդ մաքրությունը պահպանելը, հենց այս կոչով է վանաձորցի բնակիչներին դիմում քաղաքապետարանի պաշտոնյան։ Ես կոչ եմ անում մեր քաղաքի ողջ ազգագնացությանը առաջի հերթին քաղաքը չախտոտել, աղբը լցնել դրանց համար նախատեսված վայրերում և այնտեղ, որտեղ իրենք ապրում են, ընդամենը մաքուր պահեն, չախտոտեն և այդ դեպքում մաքրելու գործ քիչ կլինի։ Համաքաղաքային շաբաթօրյակը կշարունակվի ևս երկու շաբաթ։ Մնում է հուսալ, որ քաղաքի մաքրությանը հետևելը կդառնա յուրաքանչյուր վանաձորցու ամենօրյա հոգացության առարկան և չի սահմանափակվի մաքրման միամսյակով։ Գոհար Մովսիսյան, Տիգրան Բարսեղյան, Վանաձորյան օրեր։ Վերջին օրերին պաշտոնական այցով Վանաձորում էր Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոս Եվգենի Կոնիշևը, այցի մանրամասները ներկայացվող ռեպորտաժում են։ Բարապձեց, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Լորու մարզպետ Արթուր Նալբանդյանի հրավերով Հայաստանը ժամանել Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոս Եվգենի Կոնիշևը։ Այցի նպատակն է ներկա գտնվել Արավերդիում Հայոց Մեծ Եղեռնի զոհերին նվիրված խաչքարի բացմանը։ Եվգենի Կոնիշևը ցեղասպանությունից 100 տարի հետո էլ իր ցավակցությունն է հայտնում հայազգին։ Մենք ցավակցում ենք այս ժողովրդին, հարգում ենք 1915 թվականի հայ ժողովրդի մասսայական ոչնչացման, ասել է թե ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը։ Մեկ անգամ ևս ցավակցում ենք այս ժողովրդին և ցանկանում, որ նման ողբերգություն երբեք չկրկնվի։ Хотели бы, чтобы такие трагедии, массовые трагедии больше в нашей жизни не повторялись. Պաշտոնական այցի երկրորդ օրը Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսը հյուրընկալվեց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի աշխատասենյակում։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին տարաբնույթ հարցեր, հայ-ռուսական դարավոր դաշնակցություն, երկու ժողովուրդների ընդհանուր ավանդույթներ և այլն։ Գլխավոր թեման՝ հայրենական մեծ պատերազմի 70-ամյակներ, որին մասնակցել է նաև 600 000 հայ, նրանցից 300 000-ը հետ չեն վերադարձել իրենց հայրենիք։
Հայրենական մեծ պատերազմի 70-ամյակին ընթառաջ Եվգենի Կոնիշևը Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի հետ միասին այցելեց Վանաձորի քաղաքային գերեզմանոց, որտեղ գտնվում են հայրենական մեծ պատերազմի ընթացքում վիրավորված ու զոհված զինվորների սպաների շիրիմները, խորհրդային միության ամենատարբեր ազգերի ներկայացուցիչ 300 մարտիկի շիրիմ։ Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսը երախտագիտություն հայտնեց տեղական իշխանությունների ներկայացուցիչներին, մասնավորապես կոմունալ ծառայության աշխատակիցներին զինվորականների գերեզմանը պատշաճ վիճակով պահպանելու համար։ «Սա մեր սուրբ պարտքն է», ասաց հյուպատոսը, և որպես հարգանքի տուրք ներկաները ծաղիկներ դրեցին զոհվածների շիրիմներին։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք հաղորդումը։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային բաժնում ամփոփվել են երամսյակային ցուցանիշները։ Պարզվում է, Վանաձորում նորածին տղաներին մեծամասամբ պատմական անուններով են անվանակոչում, աղջիկներին սակայն դեռևս արտասահմանյան անուններով են կնքում։ Այս է Վայլուշ Ագրավ Փաստեր, տեղ են գտել հաղորդման հաջորդ ռեպորտաժում։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային բաժնում ամփոփվել են երամսյակային տվյալները։ 2015 թվականի հունվար, փետրվար և մարտ ամիսների ընթացքում կատարվել է երեխայի ծննդյան մասին 316, ամուսնության 208, ամուսնալուծության 54, հայրության ճանաչման 131, որդեգրման 7 և մահվան մասին 384 ակտային գրանցում։ Մինչդեռ նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ ցուցանիշներն այսպիսին են. Ծնունդներ 386, ամուսնություն 217, ամուսնալուծություն 94 և մահվան մասին ակտային գրանցում 409. 159 քաղաքացի հայրություն է ճանաչել երեխայի նկատմամբ։ Ստացվում է, որ նախորդ տարվա համեմատությամբ գրեթե բոլոր ցուցանիշները նկատելիորեն նվազել են։ Եթե համեմատության մեջ նայենք, ուրեմն ծնունդը հակասել է 70%, ամուսնությունը պակասել է 10%, մոտ ամուսնալուծությունը նույնպես պակասել է 40%, ինչը մի փոքր ավելի ողջունելի է, հայրության ճանաչման դեպք նույնպես մի փոքր պակաս է գրանցվել, մահը գրանցվել է ավելի պակաս անցյալ տարվա համեմատ, մոտ 100 դեպքով։ Նախորդ տարվա համեմատության պատճը ապրել միայն որդեգրման ցուցանիշը, 2014 թվականին գրանցված որդեգրման 1 դեպքի փոխարեն այս տարի 7-ն է գրանցվել։ Անցյալ տարի 1 որդեգրման դեպք է եղել, այս տարի 7 որդեգրման դեպք է եղել, ինչը շատ ողջունելի է, որովհետև հիմնականում դե մանկական սաների են որդեգրում, այնպես որ երկու արտասահմանյան քաղաքացիների կողմից են որդեգրվել և մնացածը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից։ Իսկ հայրության ճանաչումը, ասենք ոնց որ թե այս տարի ունեցել ենք 131 դեպք, որ իրենց երեխաներն են, սակայն ինչ-ինչ պատճառներով չեն օրինականացնում իրենց ամուսնությունը, չեն գալիս գրանցելու ամուսնությունը, սակայն հայրությունը ճանաչում են։ Ծնվել է երեխան, ինքը գալիս է, հայրը ճանաչում է, որ ինքը այդ երեխայի հայրն է, տալիս է նրան իր ազգանունը, որպես հայրանի իր անունը, և գնում է, դա նույնպես իր իրավունքն է։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային բաժնի պետը ուրախությամբ է նկատում, գնալով ավելանում է ոչ միայն ամուսնությունների օրինական գրանցման ցուցանիշը, այլև նորածիններին հայեցի անուններով անվանակոչելու միտում է նկատվում։ Վանաձորցիները տղաների համար նախընտրում են արքայավայել անուններ՝ Արգիշտի, Տիգրան, Մենուա, Դավիթ, մինչդեռ աղջիկներին դեռևս ավելի հաճախ օտարահունչ անուններով են կնքում։ Սուսաննա Մարտիրոսյանը խոսեց նաև ամուսնությունը գրանցած քաղաքացիների տարիքային հարաբերակցությունից։ Հիմնականում աղջիկները, ասենք 22-ից մինչև 25-26, տղաները ասենք մինչև 30, բայց ցավոք սրտի ունենք տոկոսային հարաբերությամբ, կարող է դա 5-10% կազմի, նաև որ այո, արդեն զգում ես, որ 30-ն անց են, և իմ հարցին կամ ասենք փաստաթղթերում է արդեն նշված է, ասենք առաջնակի ամուսնություն է, պատասխանում են այո, նշանակում է ինչ-որ առումով ասենք հետ են ընկել ամուսնանալու, եթե իհարկե չունենք դեպքեր, որ փաստացի ամուսնացած են, սակայն եկել են գրանցելու ամուսնությունը, նկատվում է առաջընթաց ամուսնությանը տեղ տալու այն առումով, որպես պետական գրանցում, որպես պետականության խորհրդանիշ, փորձում են հանդիսավոր պայմաններում իրենց ամուսնությունը գրանցել, թեկուզ հենց գրասենյակում, ասենք ինձ համար հաճելի է գերբի դրոշի ներքով այդ ամուսնությունը գրանցելու, ինչը ինձ համար օրինակ իրոք ողջունելի է, երբ մետականության գաղափարը բարձրանում է երիտասարդների մոտ։
Եվ վերջում բաժնի պետը ցանկություն հայտնեց, որ գերակշռային երջանիկ միաբան միմյանց նվիրված ու հավատարիմ, և ամենակարևորը փոխադարձ իրո վրա հիմնված ընտանիքները, անկախ ամուսնությունը օրինական գրանցելու կամ չգրանցելու հանգամանքից։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Լարփինյանի հովանավորությամբ հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին նվիրված խաչքար տեղադրվեց Բաթումի քաղաքում։ Այս մասին առավել մանրամասն ներկայացվող տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Լարփինյանի գլխավորած պատվիրակությունը երրորդ այցով գտնվում էր Վրաստանի Հանրապետության Բաթումի քաղաքում։ Այցի հենց առաջին օրը Վանաձորի պատվիրակությանն ընդունել է Բաթումիի քաղաքապետ Գեորգի Երմակովը։ Պաշտոնական այցի գլխավոր նպատակը առավել քան կարևոր էր։ Բաթումիի Սուրբ Փրկիչ հայկական եկեղեցու բակում տեղադրվեց երկու խաչքար, որոնցից առաջինը նվիրված էր 1915 թվականի հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին և հավերժացնում է 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակը։ Մյուս խաչքարը նվիրված է հայ-վրացական դարավոր բարեկամությանը։ Խորհրդանշական խաչքարերի հեղինակը վանաձորցի քանդակագործ Սերգեյ Դանիելյանն է։ Ի դեպ, Բաթումի և Վանաձոր քույր քաղաքների բարեկամությունը ևս խոր արմատներ ունի։ Վանաձոր-Բաթումի քաղաքների բարեկամությունը գալիս է 1964 թվականին, երբ քույր քաղաքները մտածեցին Վանաձորը այն ժամանակվա կիրովականը, երբ Բաթում քաղաքները ի պատիվ հայ-վրաց բարեկամության մեկ խաչքար տեղադրենք հայ առաքելական եկեղեցու բակում, և երկրորդ խաչքարը Եղևնի զոհերի հիշատակին, մեծ Եղևնի զոհերի հիշատակին։ Այսօր երկու խաչքարեր մեր տեղադրված են, որը գալիս է նաև մեկ անգամ նշելու, որ հայ-վրաց ժողովուրդը բարեկամներ են, եղբայրներ են, և այդ եղբայրությունը այլևս անբաժանելի է։ Խաչքարերի օրհնության կարգը տեղի ունեցավ հոգևոր և դպրած դասերի մասնակցությամբ և Վիրահայոց թեմի առաջնորդ գերաշնորդ էր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանի հանդիսապետությամբ։ Խաչքարերի տեղադրման ավարտից հետո ներկաների համար Սամվել Լարփինյանի հովանավորությամբ մատուցվել է Սուրբ Մատաղ։ Արարողությանը ներկային եղել Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Յուրի Վարդանյանը, Բաթումիի քաղաքապետ Գեորգի Երմակովը, Բաթումիում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Արամ Գրիգորյանը, ուխտավորներ և բազմաթիվ հայ հավատացյալներ։ Պաշտոնական այցը համընկել է նաև Վրաստանում հայոց հյուպատոսարանի նոր շենքի բացման արարողությանը, որին մասնակցել է նաև Վանաձորի պատվիրակությունը։ Նկատենք նաև, որ Հայաստանի Հանրապետության կողմից հայոց ցեղասպանությունը մինչ օրս պաշտոնապես չի ճանաչվել։ Մեծուկ կազմակերպության աշխատակիցների կողմից իրականացվում են Վանաձորի հայքի հրապարակի բեմի վերանորոգման աշխատանքները, իսկ քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի նախաձեռնությամբ էլ քաղաքի գլխավոր հրապարակում տեղադրվել են հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցի խորհրդանիշները։ Աշխատանքներին ներկա է գտնվել Վանաձոր համայնքի ղեկավարը։ Գիտեք ինչ, յուրաքանչյուր գործին մեկն ասում է լավ է, մեկն ասում է վատ է, բայց այնուհամենայնիվ խորհրդանիշը կա, նայում ենք և հասկանում, որ սա եղեռնի 100-ամյակի խորհրդանիշն է։ 100 խորհրդանշական ծառ նվիրված հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին։ Նախաձեռնության իրականացմանը ներկա է գտնվել նաև մեր նկարահանող խումբը։ Խորհրդանշական ծառատունկի մանրամասները հաղորդման վերջին տեսանյութում։
100 խորհրդանշական ծառ նվիրված հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին։ Նախաձեռնության հեղինակը Վանաձորի լողի մանկապատանեկան մասնագիտացված մարզադպրոցի տնօրեն Կամո Համբարյանն է։ Մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, արվեստագետներ, մտավորականներ, զինվորներ, դպրոցականներ և պարզապես քաղաքացիներ իրենց անվանական ընկուզենիներն ունեցան, որոնց թիվը 100-ն է, եղեռնի մեկդարյա տարելիցի խորհրդին համահունչ։ Ծառատեսակի ընտրությունը ևս խորհրդանշական է, ընկուզենին երկարակյաց ծառ է, բացի այն, որ տարին հետո հնարավոր կլինի վայելել այսօրվա ծառատունքի պտուղները, նախապատվությունը տվեցին ընկուզենուն որպես հայ ժողովրդի դարավոր պատմության և հարատևության խորհրդանիշի, ասում է Կամո Համբարյանը։ Բոլորի համար անհատական բյուրկաներ ենք պատվիրել, և ով ծառը տնկում է իր անունով, այդ իր համարի ծառը կա այստեղ, ինքը կմշակվի, և որոշ ժամանակ հետո, մի քանի տարի հետո, այստեղ կտեսնեք մեծ ընկուզենու ագի։ Հիշատակ մեր եղերնի զոհերի։ Ընտրել ենք ընկուզենին, որ համ բերքից օգտվեն, պլուս դրան, որ երկար դարերով հիշվիսա։ Ծառատունքի մասնակիցների Ծարամ Ռևազյանի խոսքով 100 խորհրդանշական ընկուզենի տնկելը հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցի կարգախոսի, հիշում եմ և պահանջում, լավագույն դրսևորումն է։ Պայքարի ու պահանջատիրության յուրօրինակ ձև, որով հայ ազգը ապացուցում է աշխարհին, որ դարավոր ցավը միաբան է դարձնում աշխարհով մեկ սփռված մեր ժողովրդին։ Ողջունում եմ այս նախաձեռնությունը և ոգևորիչը և ուրախալին նաև, որ անդ քաղաքացիները նախաձեռնություն են իրականացնում և փորձում են ինչ-որ չափով իրենց հարգանքի տուրքը նախ մատուցել անվերջ զոհերի հիշատակին և իհարկե հավերժացնել նրանց կյանքը, մեր ժողովրդին հավախնում է և ցավը բնականաբար ընդհանուր ցավ է և սա կապող ուղակ է, երբ որ մենք ընդհանուրով մեր ցավը հիշում ենք և փորձում ենք պայքարել այդ ցավը սպիացնել և ցույց տալ աշխարհին, որ մենք ապրում ենք, եղել ենք, կանք ու պետք է լինենք։ Գիտեք, մի 30-40-50 տարի հետո, երբ մարդիկ այստեղով կանցնեն և աչք կշոյի և բարիկներից կօգտվեն այս այգում և մնային բան է, ինձ մը կյանքում մեր պապերն ասա, ամեն մարդ պետք է, չէ, ծառ տնկի, երեխաներն ունենա, տուն կառուցի, հիմա մենք մեր ծառը տնկում ենք, ինչպես տարբեր թաղամասերում ենք տնկել ժամանակին ծառեր, որոնք բավականին արդեն մեծացել են։ Տարիներ հետո երբ այստեղ գանք, մենք մեզ շատ լավ կզգանք, որ նաև մենք մեր լուման ունենք այստեղ ներդրած։ Պետք է պահպանենք, սիրենք բնությունը, սա մեր երկիրն է, ուրիշ երկիր չունենք։ Ծառատունքի իրականացման վայրը ևս պատահական չէր ընտրված։ Սրբավայր կամակատարը բարձունքից է հսկելու հայ ժողովրդի մեկդարյա չսպիացած վերքի առհավատչյան։ Նախաձեռնության հեղինակի խոսքով այստեղ շուրջ 10 տարի յուրաքանչյուր գարնան ծառատունք է իրականացվում։ Բացի այստեղի տնկածնից այն լանջերը, որ տեսնում եք, ես ազգաբնակության համար այս բոլոր լանջերով 2000 հատ ընկուզենի եմ տնկել։ Այս լանջերով մեկ, որը որ բաց տարածք է, որ մարդիկ օգտվեն։ Թե ծառատունքի մասնակիցները և թե նախաձեռնության հեղինակը վստահեցնում են, որ անկախ առիթից ու պատճառներից նման օրինակ նախաձեռնություններ հետագայում ևս կլինեն։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Վանաձորյան օրեր։ Այսպիսին էր Վանաձորի անցուդարձը անցնող շաբաթվա ընթացքում։ Շարունակեք հետևել քաղաքում կատարվող իրադարձությունների զարգացմանը ձեզ ուզող հարցերը ուղարկելով մեր էլեկտրոնային հասցեին։ Մեր նկարահանող խումբը հետամուտ կլինի դրանց լուծմանը։ Իսկ մենք ձեզ այսքանով հրաժեշտ ենք տալիս, մնացեք խաղաղությամբ։